Բարև ձեզ։ Բարև։ Դու ով ես։ Հասկանում եմ դուք հիմա ձեր տուն եք եկել, բայց եթե ես ձեզ անհարմարություն եմ պատճառում, կարող եմ գնալ։ Չէ, ես նման բան չասեցի։ Ուղղակի ես չէի սպասում, որ մեր տանը մարդ կլինի։ Ուզում եմ իմանամ դու ով ես։ Ես Միլենան եմ։ Ինձ այստեղ Խոսրովն ա բերել ու ասել ա, որ կարող եմ մնալ։ Բայց հիմա հասկանում եմ ձեզ, դուք զարմացած եք, դե եկել եք ձեր տուն ուրիշ աղջիկ եք տեսնում։ Ես էլ հիմա ինձ շատ վատ եմ զգում։ Դրա համար ես կարող եմ գնալ։ Չէ, ես նման բան չասեցի։ Եթե Խոսրովն ա բերել ու ասել ա, որ պետք ա մնաս, ուղղակի ուզում եմ հասկանամ ով ես դու։ Ներս եկեք։ Դու երևի հասկանում ես, ես Խոսրովի մայրն եմ։ Աղջիկ ջան, ուղղակի ուզում եմ հասկանամ, ով ես դու, ոնց ես հայտնվել այս բնակարանում։ Դե եթե Խոսրովը իմ մասին ձեզ ոչ մի բան չի ասել, ուրեմն ինքը ինձ թաքցնում ա բոլորից։ Ուրեմն ինքը չի ուզում, որ իմանան իմ մասին։ Բայց ես ու Խոսրով արդեն երկար ժամանակ ա շփվում ենք։ Չի ասել։ Ես չգիտեի, որ Խոսրովը ընկերուհի ունի։ Ու այդ ընկերուհին մեր տանն ա բնակվում։ Չգիտեի։ Հասկանում եմ ձեզ։ Ձեզ համար շատ տարօրինակ ա, բայց ես ձեզ հասկանում եմ։ Մի լացի, աղջիկ ջան։ Ինչի ես լացում։ Ես քեզ ոչ մի վատ բան չասեցի։ Ուղղակի ուզում եի իմանալ, ով ես դու ու ինչի ես այստեղ հայտնվել։ Ուղղակի ինձ համար շատ վիրավորական ա, որ այսքան ժամանակ Խոսրովը թաքցրել է ինձ ձեզանից։ Ուրեմն ինքը ամաչում ա ինձանից։ Իսկ ես այսքան ժամանակ այդքան հույսեր ունեի, բայց էլ կարևոր չի։ Բակուր Արշակիչ, ես հասկանում եմ, որ
Վերջին շրջանում շատ եմ խնդիրներ ստեղծում։ Հիվանդացա, բացակայեցի։ Հիմա էլ ուզում եմ դուրս գալ աշխատանքից, բայց իրոք կարևոր է։ Գնամ արագ մի ժամով, մարդ եմ տեսնելու ու գամ։ Մանուր ասում էի, բան ես մոռացել, տանը։ Արեբ ջան, իրականում դու խնդիր չունես, կարող ես հանգիստ գնալ։ Երբ որ գործերդ կավարտես, կգաս, եթե չէ, կարող ես այսօր չգալ։ Շնորհակալ եմ, որ հասկանում եք ինձ։ Հաջողություն։ Ցտեսություն։ Հա, Բակուր, Պաստորեն եկել ես։ եկել եմ։ Որտեղ ես Խոսրով ջան ու ինչ ես անում։ Երևանում եմ։ Ասում եմ, ինչ ես անում։ Բակուր ջան, ոչ մի կարևոր բան։ Մարդ տեսա, ես քեզ կզանգեմ։ Չէ, մամա, հիմա չէ։ Կներեք ինձ։ Լավ չես զգում քեզ։ Դե իմ կարգավիճակում նորմալ է։ Աստված իմ ինչ եմ խոսում։ Ինչ կարգավիճակ։ Հղի ես։ Աղջիկ ջան, դու հղի ես։ Չհասկացա։ Դու Խոսրովից երեխա ես սպասում ու մենք տեղյակ չենք։ Աստված իմ։ Ես իմ ամոթից գետինը կմտնեմ։ Ես հասկանում եմ, որ սենց պիտի չլիներ, սենց ճիշտ չի։ Խոսրովը, որ իմանա ես տենց բան եմ ասել, հաստատ իրան դուր չի գա։ Բայց ես չգիտեի, որ դուք չգիտեք, ես դիտավորյալ չեմ ասել, ես գիտեի, որ Խոսրովը ձեզ ասել է։ Ուր է Խոսրովը։ Չգիտեմ, բան չասեց ու դուրս եկավ։ Պաստորան ոչ թե ընկերների հետ է եղել Եգիպտոսում, այլ քո հետ է եղել։ Սկզբում ես էի գնացել,
Հետո Խոսրովն իմացավ, որ ես հղի եմ եկավ։ Ու մենք միասին գիշերն ենք եկել Հայաստան։ Հիմա Խոսրովը գնացել է ինձ այստեղ մենակա թողել։ Լավ չես զգում։ Մի հատ նստի մի հատ։ Չէ, նորմալ է, երևի ինքնաթրից է։ Հասկանում եմ, հիմա մեր հանդիպումը հեչ լավ չստացվեց։ Այ Աստված իմ, հիմա ես ամոթից գետինն եմ մտնում ու չգիտեմ ինչ անեմ։ Խոսրովն էլ գնաց։ Զանգում եմ չի պատասխանում։ Այ Աստված ջան։ Լավ չես, հա։ Նստի մի հատ, նստի ջուր բերեմ։ Նստի։ Բայց եթե Խոսրովն իմանա, որ ես ձեզ բան եմ ասել, իրան հաստատ դուր չի գա։ Խնդրում եմ, էլի Խոսրովին չասեք, աղաչում եմ։ Աղջիկ ջան, նստի, հա, լավ չես զգում։ Ես չեմ հասկանում, եթե Խոսրովը գիտի, որ իրա երեխան է, ինչի՞ է քեզ բերել այստեղ։ Ինչի՞ մեր տուն չի բերել։ Նստի հանգստացի։ Ես կխոսամ տղայիս հետ։ Մի բան կմտածեմ, մի տարբերակ կգտնեմ։ Նստի հլա։ Նստի հանգստացի, մի լացի։ Չգիտեմ ինչ եմ եկել, ինչ եմ անում քո տանը, չգիտեմ եկել եմ, որ ինչ հարցնեմ, եթե բոլոր հարցերի պատասխանները քեզնից լավ գիտեմ, բայց եկել եմ, որովհետև չեմ կարող չգալ, ես անընդհատ քո զանգին եմ սպասում, ես մտածում եմ, որ չի կարա ամեն ինչ հենց սենց վերջանա, Շան դու ինձ զանգում ես, հետո կորում ես, ու ես անընդհատ սպասում եմ, որ զանգես։ Եթե քո համար հեշտ է, իմ համար շատ դժվար է։ Դու առաջին մարդն ես ընտանիքիցս հետո, առանց ում շունչս կտրվում է։ Շանտ ես չեմ կարում անտարբեր լինեմ։ Ես հպարտությունս կորցրել եմ։ Շանտ ես քեզ սիրում եմ։ Խմի միացա, խմի։ Շնորհակալ եմ։ Գիտեմ, մեր առաջին հանդիպումը այդքան էլ լավ չստացվեց։ Դա քո մեղքը չի։ Դա իմ տղայի մեղքն է։ Ես ուղղակի զարմանում եմ, ինչի է մինչև հիմա մեզնից թաքցրել, որքան ու սիրուն ընկերուհի ունի։ Գիտես, ես որ մտա տուն, շփոթվեցի, ես ուղղակի չգիտեի, որ տանը մարդ կա, դու ուրիշ ոչ մի բան մի մտածի։ Կներեք ինձ։ Վերջ,
Էլ չլացես։ Քեզ չի կարելի։ Քո կարգավիճակում պետք չի այդքան նեղվել։ Հանգստացի մի հատ։ Դուք հիմա ինձ հետ մեղմ եք խոսում, որովհետև ես հղի եմ։ Ու չեք ուզում, չէ, որ ես նեղվեմ։ Ես չեմ ուզում, որ դու նեղվես, ընդհանրապես։ Չեմ ուզում։ Սկզբում իմ ու Խոսրովի հարաբերությունները շատ լավ էին։ Մենք շփվում էինք։ Բայց հետո հայտնվեց Նարինեն ու այդ պատմությունը։ Երևի կիմանաք չէ Նարինեին այն աղջիկն ա, որ մահացել էր։ Այսինքն դու ինչ կապ ունես Նարինեի հետ։ Մենք նույն գյուղից ենք։ Մինչև այդ պատմությունը ես ու Խոսրովը շատ լավ հարաբերությունների մեջ էինք։ Մինչև այդ Նարինեն ու Արևիկը չմտան ու չփչացրեցին մեր հարաբերությունները։ Մենք անգամ պատրաստվում ենք ամուսնանայինք։ Այնքան երազանքներ ու նպատակներ ունեի կապված Խոսրովի հետ։ Ես չեմ հասկանում այդ աղջիկը ամեն տեղ կա, այդ Արևիկ կոչվածը։ Գուցե դուք հիմա ինձ չհավատաք, գուցե դուք մտածեք, որ ես ձեր աչքին ուզում եմ լավը Երևան, բայց հավատացեք, այդ Նարինեի ու Արևիկի նման աղջիկների պատճառով շատ ճակատագրեր են փոխվել։ Անմեղ ու միամիտ են ձևանում, բայց հետո մեջքի հետևից հարվածում են։ Այ Աստված իմ չգիտեմ ինչի եմ հիմա այս այդ ամեն ինչը ձեզ պատմում։ Ուղղակի ես էլ մոտ մարդ չունեմ էլի ում հետ կարող եմ կիսվել։ Ես հասկանում եմ։ Ու ես քեզ հավատում եմ, որովհետև պատճառ չունեմ չհավատալու։ Ես այդ Արևին 1-2 անգամ տեսել եմ։ Ու լավ գիտեմ, թե ով է ու ինչ նպատակներ ունի։ Լավ գիտեմ։ Ճիշտ է, Խոսրովը մեկ-մեկ կոպիտ է, բայց ինքը այնքան լավ սիրտ ունի, այնքան բարի է, ու իր այդ բարության պատճառով շատերն են առիթից օգտվում։ Ինչ լավ է, որ դու իմ տղայից շատ լավ ես ճանաչում։ Իրոք իմ տղաս շատ բարի է ու շատ մաքուր մարդ է, շատ։ Դուք հիմա չեք պատկերացնի, թե ես ինչ վատ վիճակում եմ գտնվում։ Ես չգիտեմ այս լաբիրինթից ոնց դուրս գամ։ Առաջ ես կարողա թողնեի ու գնայի, ու տենց էլ արել էի։ Բայց հետո որ իմացա աղի եմ, ես չկարողացա մենակ իմ մասին մտածել։ Ես այս աշխարհում մենակ մի մայր ունեմ, ով ինձ դժվարությամբ մեծացրել է։ Ու պատկերացնում եք մամաս իմանա այս ամեն ինչի մասին ինչ կլինի, անգամ չեմ ուզում պատկերացնեմ։ Ես ոնց եմ այդ վիճակում գյուղ գնալու։ Գյուղում բոլորը երեխայիս մատով են ցույց տալու, որ հայր չունի, ասելու են անտերա։ Գիտեմ, որ ես եմ այս ամեն ինչի մեջ մեղավոր, բայց ես ինչ անեմ։ Ոնց թե հայր չունի։ Ինչ ես խոսում։ Դու մտածեցիր ինչ ասեցիր։ Ես չեմ հասկանում Խոսրովը նման բան է ասել։ Ասելա, որ երեխուց հրաժարվելու է։ Ես չեմ հավատում։ Եթե անգամ ինքը նման բան անի, ես թույլ չեմ տա։ Ես քեզ խոսք եմ տալիս, ես թույլ չեմ տա։ Ես քո կողքին կլինեմ։ Լսում ես։ Մի լացի, խնդրում եմ, մի լացի, հանգստացի։ Բայց Խոսրովը տենց բան չի ասել։ Ուղղակի ես եմ տենց ենթադրում, որովհետև որ այսքան ժամանակ ինքը թաքցրել է իմ գոյության մասին, դե ես մտածում եմ, որ ինքը ժամանակ է շահում, որ ինձ թողնի մենակ։ Մի լացի, խնդրում եմ, մի նեղվի։ Ես իրոք չգիտեմ ինչի է թաքցրել։ Ինչի մեզ ոչ մի բան չի ասել։ Եթե դու սիրում ես Խոսրովին, Խոսրովը քեզ է սիրում, դուք երեխա եք սպասում։ Ես չեմ հասկանում, ինչի է քեզ բերել այս տուն։ Ինչի մեր տուն չի բերել։ Վերջ։ Խոստորել որ չես լացելու։ Ես քո կողքին եմ, ամեն ինչ կանեմ, լսում ես, կօգնեմ։ Իսկ այդ Արևի մասին մի մտածի։ Լսում ես։ Մի մտածի։ Ինքը քեզ չի խանգարելու։ Վերջ, հանգստացի։ Հանգստացի։ Շնորհակալ եմ։
Դու չես հասկանում երևի ոնց եմ ամեն անգամ փորձում պատկերացնել, թե ոնց եմ քեզ դպրոցի դիմաց սպասում։ Դու գալիս ես, մենք ոչ մի խնդիր չունենք, մեր միակ խնդիրն է նա, որ ձերոնք չասեն ես մեծ եմ, կամ իրար չենք սազում։ Ես ամեն անգամ պատկերացնում եմ, որովհետև դու կողքս չես։ Եթե չպատկերացնեմ, ուղղակի կգժվեմ։ Ու երբ որ պատկերացնում եմ, որ բաժանվում ենք, այդ ուղղակի ահավոր է։ Ես չգիտեմ ասածս ոնց կհասկանաս, բայց ես ավելի շատ քո մասին եմ մտածում, քան իմ։ Իմ մասին մտածելով քեզ հեռու ես պահում ինձնից։ Իսկ հարցրել ես ես ինչ եմ ուզում։ Հարցրել ես ես ոնց եմ պատկերացնում, Շանթ։ Աշխեն, մենք 1000 անգամ խոսել ենք այդ մասին։ Ես քեզ ասել եմ, որ չեմ ուզում խեղճ երևամ, կամ ցույց տամ, որ խեղճ եմ։ Ես կյանքում չեմ նեղվել, որ դատավորի տղա չեմ ու չեմ էլ նեղվելու։ Գիտեմ։ Եթե առաջ այդ էր միակ խնդրեմը, հիմա արտակը կա։ Հասկացի, այս ամեն ինչը չի կարող շարունակություն ունենալ։ Ես չեմ ուզում քո կյանքը փչացնեմ։ Ես ինձ չեմ ների։ Ես ամեն օր գլուխս բարձին եմ դնում այն մտքով, որ մենք սխալվել ենք, որ արտակը մեղավոր չի։ Բացի այդ, Շանթ, ընտանիքում բոլոր երեխաներն էլ նույն դաստիարակությունն են ստանում, նույն կյանքով են ապրում, բայց այդ նույն պայմաններում էլ իրանք շատ տարբեր մարդիկ են մեծանում։ Ծնողներս մեզ սովորացրել են, որ մենք միշտ պետքա իրար մեջքի կանգնած լինենք, որ պետքա մեկս մյուսի երեսը լինենք, իսկ այդ երեսը պարզ կլինի, թե չէ, այդ արդեն մեր ընտրությունն է։ Պապան միշտ ասել է, որ արդար չի, երբ որ դու պատասխան ես տալիս ուրիշի գործած մեղքի համար, ու նույնիսկ եթե այդ ուրիշը քո հարազատն է, հասկանում ես, Շանթ։ Դու հասկանում ես, եթե ամեն ինչ ջրի երես դուրս գա։ Ես ուղղակի Շանթը չեմ լինի քո ընտանիքի մոտ։ Իմ անունը կլինի Արտակի եղբայր։ Հա, քո հոր ու քո աղբերների մոտ ես կլինեմ Արտակի եղբայրը։ Ու դու ինչ ես անելու։ Մտածել ես այդ մասին։ Դեռ երեկ ինքս իմ մեջ հետը կռիվ էի տալիս, հիմա զանգելա, գալիս է ու չգիտես ինչի շտապում եմ, որ հանդիպեմ հետը։ Ինչի, ինչ եմ ուզում իրանից լսեմ, ինչ։ Դեռ չի եկել, ու երևի էլի չգա, բայց տենց հաստատ ավելի լավ է։ Փաստորեն արդեն եկել ես։ Ապրես որ եկար։ Չէի սպասում որ կգաս։ Ես մի ժամ ժամանակ ունեմ։ Արի արագացնենք։ Չեմ հասկանում, ինչի չպատասխանում։ Երևի զբաղված է, գործեր ունի։ Ամեն դեպքում կզանգի հետ։ Ես արդեն գնամ։ Գնամ ես Խոսրովի հետ կխոսեմ, դու հանգիստ եղի, բարգի մի անհանգստացի, ես ամեն ինչ կկարգավորեմ։ Չէ, մի գնացեք։ Եթե կա մեկը, ով էս տանից պիտի գնա, դա ես եմ։ Սա ձեր տունն է։
Ոչ, աղջիկ ջան։ Դու հիմա մնում ես ստեղ։ Ժամանակավոր, բայց ստեղ ես մնում։ Մինչև ես Խոսրովի հետ կխոսամ, ես քեզ խոսք եմ տալիս։ Ամեն ինչ լավ կլինի։ Չան հանգստանաս։ Ես վախենում եմ։ Վախենում եմ, որ Խոսրովին դուր չի գա, որ ես ասել եմ ձեզ իմ հղիության մասին։ Ինքը երևի կասի էլի ձեզ, եթե հարմար գտնի։ Դու հղի ես։ Ոստեղ արդեն ոչ մի եթե ու երևի չպետք է լինի։ Հասկանում ես։ Անդադ նոր մտածում էի, ինչի է տղես թաքցրել, որ դու կաս իրա կյանքում, երեխա կա։ Երևի տեղյակ ես, որ մեր տանը շատ ծանր մթնոլորտ է։ Չի ուզեցել մեզ նման բան ասի, հասկանում եմ, բայց ես ինքս կխոսեմ Արշակի հետ։ Ամեն ինչ կասեմ, կբացատրեմ, այս հարցը սենց չի կարելի թողել, պետք է շուտ կարգավորենք այս բոլոր հարցերը։ Իհարկե ես այսպես չէի պատկերացնում ամեն ինչը, ինչ որ Խոսրովի հետ է կապված, բայց դա այսպես ստացվեց։ Հիմա այլ ուշադրություն չեմ դարձնում ինչ-որ մանրուքներին, ինչ-որ հանգամանքներին, որովհետև հասկանում եմ, որ կյանքում դա չի կարևորը։ Մենք այնպեսի ցավ ենք ապրում, այնպեսի բաների միջով ենք անցել, որ հիմա մեզ համար ամենակարևորը, որ մեր թորնիկը մեր տանը ապրի, մեր տանը ծնվի։ Ես չեմ դիմանա, որ իմ երկրորդ թորնիկը ինձնից հեռու լինի, ուղղակի չեմ դիմանա։ Աստված իմ ինչքան լավն եք դուք։ Խոսրովի բախտը բերել է, որ ձեր նման մայր ունի։ Գիտես, այն ժամանակ կմտածեի, որ երևի Խոսրովը սխալ է անում, կբարկանայի, քո հետ այլ կերպ կխոսեի, հարցեր կտայի, չորը կոպիտ, բայց հիմա ես հասկանում եմ, որ այդ ամեն ինչը ուղղակի մանրուքներ է կյանքում, որ կյանքում շատ ավելի կարևոր բան կա։ Դա քո տան երջանկությունն է, քո երեխաների երջանկությունն է։ Ես շատ ուրախ եմ, որ դուք իրար սիրում եք ու ձեր սիրո պտուղը շուտով կծնվի։ Շատ ուրախ եմ։ Ու ես ամեն ինչ կանեմ, որ ձեզ մոտ ամեն ինչ նորմալ լինի։ Շատ շնորհակալ եմ ձեզանից։ Գիտեք ուսերիցս ինչ մեծ բեռ ընկավ։ Ես վախենում էի։ Մի վախեցիր, Խոսրովը երիտասարդ է։ Բաներ կա, որ մարդ տարիքի հետ է հասկանում։ Դու համբերատար եղի։ Ես բոլոր հարցերը կկարգավորեմ։ Վերջ գնում եմ, կապի մեջ կլինենք, տանը հեռախոս կա, կզանգեմ։ Կխոսեմ Արշակի հետ ու Խոսրովի հետ, ու շատ շտապ այս հարցը պետք է կարգավորենք։ Շնորհակալ եմ։ Ես ձեզ կճանապարհեմ։ Միլենա ասենց լավ չէր կարա լինել։ Այն իմ մոռացի, որ հղի ես։ Գիտեմ, որ ուշանում ես։ Բայց քանի որ դու ես ինձ հանդիպման կանչել ու դու ունես ասելիք, ես եկել եմ, որ քեզ լսեմ, ասելու բան չունեմ։ Հա։ Ես ուզում եմ ասեմ իմանաս, որ այն օրը երբ պետք է հանդիպեինք, չստացվեց ու իրականում լուրջ բան էր եղել։ Ես շատ էի ուզում գա այդ հանդիպմանը։
Նորմալ է, ես հասկանում եմ այդ ամեն ինչը։ Ուղղակի որ ասացիր շատ կարևոր բան ունես ասելու, մտածեցի քեզ չմերժեմ, սպասեմ մի քիչ, բայց երկար չեմ սպասել, ամեն ինչ նորմալ է։ Ուզում եմ ասեմ, պետք չի դրանից պատմություն սարքել ու կարևորել այդ այդքան։ Դու հիմա լուրջ ես խոսում։ Հա։ Այսինքն այդ հանդիպումը քո համար մեկ էր։ Խոսրով ես իրոք շտապում եմ։ Հասկացա քեզ։ Բայց անկախ ամեն ինչից պետք է ասեմ։ Ես այդ հանդիպմանը շատ էի ուզում գայի։ Չստացվեց, որի համար ուզում եմ քեզ ասեմ կներես։ Ես ինձ շատ վատ զգացի։ Ու հա, հիվանդանոցում էլ ես ինձ շատ վատ պահեցի։ Հետո երբ Բակուրի հետ խոսացի, հասկացա, որ սխալ ենթադրություններ եմ արել։ Անմեղ մարդու եմ վիրավորել։ Իրոք ես չէի ուզի քեզ ցավացնեի, այս աշխարհում ամենակիչը քեզ կուզեմ նեղացնեմ։ Ու եթե սխալ եմ, ուրեմն պետք է ասեմ կներես։ Իրականում շատ ուրախ եմ, որ սխալդ հասկացել ես, որովհետև այդ շատ անարդար է, երբ որ մարդ ոչ մի բանի մեջ մեղավոր չի ու իրան անտեղի մեղադրում են։ Մի հատ էլ ստիպում են, որ արդարանա ու չեն հավատում։ Ճիշտ ես։ Վերջ, այսքաններ, ուզում եմ ասեմ, եթե վերջացրիր, երևի ես արդեն գնամ։ Հա, այդ էի ուզում ասեի։ Ուզում էի ասեի, որ ես շատ էի ուզում գայի այն օրը հանդիպման։ Ուզում էի, որ ինձանից նեղացած չմնաս, որ հանկարծ սխալ կարծիք չկազմես։ Ամեն ինչ լավ է, ուղղակի չեմ հասկանում, թե ինչ ես այդքան կարևորում իմ կարծիքը, մենք ընդհանրապես ծանոթներ ենք, նույնիսկ նորմալ չենք էլ շփվել։ Իմ համար կարևոր է։ Կարևոր է, թե դու ոնց ես։ Կարևոր է, թե դու ինչ ես զգում, որտեղ ես, ինչ ես անում։ Իմ համար քո հետ կապված ամեն ինչ, ամեն ինչ կարևոր է։ Անկամ կարևոր է, ինչի են իմ աչքերդ լցվել։ Mm-hmm.